տերում հեքիաթի ժամն է Կորեական ժողովրդական հեքիաթ հայելու ստրուկը Այս բանը հիմա չի եղել, այլ շատ ու շատ վաղուց։ Կորեայում մի գյուղացու երеха ծնվեց ամենաբախտավոր ժամին։ Դրա համար էլ տղան ոչ թե օրով, այլ ժամով էր մեծանում եւ 7 տարեկան հասակում Արդեն ամբողջ աշխարում հայտնի էր իր քelkով։ Համբավը հասավ եւ ճապոնական կայսրին, թե Կորեայում մի փոքրիկ տղա կա, որը կարողանում է գրել, կարդալ, ոտանավուրներ հորինել եւ ամենադժվար հանելուկներ լուծել։ Ճապոնիայի կայսրը դրան չհավատաց, իր պալատական իմաստուններին ուղարկեց Կորեա հرامայելով։ «Գնացեք գտեք այդ Կորեացի երախային» Երstdge tsekis kapes aitkan khela ko hanaramitena inspispat moment martik imastunneri khonar glugh tvin kaisrin durs yekan palatits navnstecin u janapar angkan hajughak kam yerpchum yev shutov japonakan nava hasav koreai apa japonatsi imastunneri der nor ein apichel u mikhanikail arach gnatsel mekel tesan mi tgha որքարի վրա նստած وطանավորներ էր արտասանում ամենաձեր իմաստունը դղային լսելով հարցրեց Հիանալիوطանավորը ովը հորինել դղաս իես ինգզեմ հորինել պատասխանեց դրան իմաստունները չհավատացին այ ժամանակ դղան հասաց կարող եք փորձել ես շնորհ կունեմ وطանավոր հորինելու թե ոչ հապա դուք մի բան ասացիք Եվ ճապոնացիներից մեկն ասաց. «Ա, դա ինչպես շողում լուսին երկնքում»։ Տղանիս գույնը վրա բերեց։ «Եվ աստղները շուրջը գեծ գոլտում»։ Ճապոնացիները զարմացել էին, թե տղան ինչպես այդքան արագ երկրորդ տողը հորինեց, եւ իմաստուններից ամենածերը ուզեց նորից փորձել տղային, ու ասաց. Անետը թռչում է նավից אל араք, ծովն է անցնում փրփրալի։ Իսկ տղան ավելացրեց. Իմաստուն Խուսկե, նետիցել араք, ծայրն է հասնում աշխարի։ Երբ ճապոնական կայսրի իմաստունները համոզվեցին, որ տղան իրոք ոտանավորները հորինում, որոշեցին հիմա էլ ստուգել նրա հնարամտությունը, եւ նրանցից մեկը հարցրեց. Աս այնս Ինչու կատուն էլ էն էլ միաուեն անում միանոման դրանից քuint պատասխան տվեց ծիստ նրա համար ինչու որ խոսնո շունը հավ հավեն անում միանեման ճապոնացի մաստունները ծիծաղեցին ը գալով մեդո հիմարի մեքնես Haffa Haffa schön hat Schotze. Hoose yerpek haffavchi anum. Hima el tghantsi tsghits u asats. Hoose haffaf anum ist ein samanak, yerp es mir anum. Dreissramatun shat dur yekav imastunnerin. Kani tareganesdu ev inch a anunat? Hartsrin nranq. Yes das tareganem, ich anunse Չայչուն կուան ճապոնացիները շվարեցին։ Եթե Կորեայում փոքրի երեխաներն այսքան խելացի են, ապա մեծահասակներն այս երկրում որքան իմաստուն պիտի լինան։ Չը,overline լավը շուտ վերադառնանք մեր կղզիները եւ այստեղ չխայտարախվինք։ Այսպես մտածելով ճապոնական կայսեր իմաստուններ նավ նստեցին ու ճամփան կն դեպի Ճապոնիա։ Երկար ժամանակ նրանց նավը ճոճվում էր ալիքների վրա, ինչպես որ վերջապես հասավ ճապոնական ափը եւ իմաստունները շտապեցին պալատ։ Գայսը տեսավ իր դեսպաններին հոնքերը գիտեց եւ հրամայեց։ Բատմաց եկտեսնամ ինչպեսի մարդիկ են ապրում Կորեայում։ Ճիշտ է, որ նրանց երախաները մեր ցերունիներից ավելի խելացի են։ Իմաստունների սիրտը վախ ընկավ։ Նրանք Կորեայում ոչ ոքի չէին տեսել եւ ոչ ոքի հետ չէին խոսել։ Բացի այն երախայից, ուրեմն ինչ կարող էին պատասխանել կայսրին։ Եվ ահա նրանցից ամենախորը մանկը ցունկ ճոկեց ու ասաց. «Օփ, արի գա քի ճաչանչա պայլ զավակ։ Կորեայում աբրումեն հանդուգան օ անհնա սամտում արտիկ։ Նրանք նույնիսկ չգիտեն» որ դու քաս աշխարում եւ երբ մենք քո անունը տալիս ենք ոչ ոգի լեսնի վայր չեր փրվում գետին եւ ճակատը հողին չեր դիպցնում գայսրը զերացավ ու գොරաց ես պատերազմ կսկսեմ նրանց դեմ եւ բոլոր պալատականներն էլ գොරացին մենք պատերազմ կսկսենք նրանց դեմ այո բայց երբ գայսրը մի քիչ անդրտվեց ասաց Արդա թազ արծ դալիչից estés բերեք self ساتھը տուփը ծառները տուփը բերին այն ժամանակ գայսրը зерքը վեր բարձրացրեց իսկ դա նշան էր որ բոլորը ովքեր կայն դահլիճում պետք է երեսնի վայր փռվեին հաթագին բալատականները բարկել էին եւ վախենում էին գլուխները բարձրացնել նրանք գիտեին որ տիրակալը зерքը վեր է բարձրացնում երբ որևէ մեկին մահապատիժ պիտի տա բայց Այս անկամ ամեն ինչ լավ անցավ։ Երբ պալատականները փրրեցին հாடքին եւ քիտները գետնին դիպծրին, կայսրը ինչ որ բան փաթաթեց բամբակով, դրեց սա թե տուփի մեջ եւ բոլոր կողմերից կնքեց իր կնիկով։ Աբան նապալատականերին հրամայեց վեր կենալ եւ իր գլխավոր խորհրդականին ասաց. «Դո այս տո պակտանես կորեայ թակավորին»։ Եվ գասես, որ եթե նա ոչ աշուն չի մանա, թե ինչ կա դուփի մեջ, ուրեմն նա աշխարհից ամենահիմար թակովն է։ Ապա մի փոքր մտածելուց հետո Կայսրը շարունակեց։ Ես դուփի վրա մի հանելուկ կգրեմ, եւ torch կորեայի տիրակալը իմ թողedit tag grillu ծոմը։ Այս ասելով Կայսրը ոսկեն ներքն ու, ու վրցին վերցրեց եւ դուփի վրա գրեց։ Gerevetzemak Naev Tappanzig Michuke darin wons waske gndik Immer ziech inge barwat tupimech thevor chimatsar ureman do hetch Khurttakana chshtoren kderetsir tirakali heramana na sathe tup teraf kuriei thakavurin Եվ հաղորդեց կայսրի խոսքերը։ Թակավորը ժողովեց իր ministrներին ու գիտնականներին եւ ասաց. «Օվ իմանա, թե ինչ է պահված ստուպի մեջ՝ նա կփրկի իր թակավորի եւ իր երկրի պատիվը»։ Գիտնականներն իզուր էին ջանում իմանալ թե ինչ է պահված ստուպի մեջ։ Նրանք նորից ու նորից գարթում էին ճապոնական կայսրի գրացանելուկը, պատույտ էին գալիս ստուպի շուրջը զնում էին խոշորացույցով հոտոտում էին տուփի խոփը բայց ոչ մի կերպ չէին կարողանում իմանալ թե ճապոնական կայսրը ինչ է դրել տուփի մեջ իսկ հենց այդ ժամանակ ճոյ ճուն քոանը եկել էր սեուլ իր համար աշխատանք գտնելու նա շրջում էր բակից բակ եւ գորում պղնձե հայլիներ մաքրեմ պղնձե հայլիներ մաքրեմ Արաչին նախարարի ղջիկը նրանքան չլսեց եւ հրամայեց իր մեծ հայելին դուրս տանել տղայի մոտ, որ մաքրի։ Չոյչուն քոան գործի անցավ, բայց ն այնպես յերանդովի շփում, որ հայելին ճաքեց։ Եւ հենց այդ ժամանակ բակմտա վարչին նախարարը նտեսավ, որ տղան կոտրել է իր ղջկას իր հայելին եւ գොරաց։ Ավազակ, այդ հայելին հինգ կտոր արծաթաժի, իսկ ին վճարի դինը։ Տերին Сац Чой Чун Куаնը Այդքան փոխ եթե ես ունենայի այլն չու պիտի բակից բակ շրջեի հայելիներ մաքրելու լավ գորաց մինիստրը Դո ստրուկ կմնասին զմոտ կանի դեր չես վճարել գոտրաց հայելուгина եւ քոանունը սրանից հետո կլինի հայ լուստրուկ Այդ ուրվանից չой չուն քուանը ստրուկ դրցավ Մյուր երփայելո ստրուկը ճաշ էր մտցում մինիստրին, լսեց, թե ինչպես իր ձերը կնոջն ասաց։ Եթե 10 օրվա ընթացքում թակավորը ճապոնական դուփի գախնիկը չբարձին, մեր երկիրը խայտառակ է լինելով։ Այս բանը լսելով հայելու ստրուկն ասաց. «Թողը, թակավորն ինձ ցույց տա դուփը, գուցե եթե ես իմանամ, ինչ է պահված նրա մեջ»։ Ох, душон։ Բարքածավ մինիստրը։ Նույնիսկ ես չեմ կարողանում իմանալ թե ինչ եպահված դու փիмеч, իսկ դու, որ իմ ստրուկն ես, ուզում ես քո ծիրոջից ելա ցիլինել։ Այդ համդգություն համար դու կոպատը շվես մահակի հարվածներով։ Բայց մինիստրը դեռին ոչ ժելուժը մնացունեցավ։ Դեռ իր խոսքը չավարտած, սենյակ մտավ թակավորի սпасավորը։ Գլուխ տվեց եւ ասաց Թագավորն ծրամայել է ասել Արրջին մինիստրը պետք է լինի թագավորի ամենախելացի ամենասրամիտ եւ ամենախորամանկ հպատակը Դրա համար եթե ութ օրում տուպի գախնիկը չբարձվի դահիճը Կակատրի արտաքին նիստերի ակադներն ու քիտ իվկանեդի փորոզի արտերշներին ուտելու այս ասելով սպասավորը տուփս սեղանին դրեց ու գնաց մինիստրը ահուդողի մեջ ընկավ վզվզում էր սենյակում իր շորերը պատարոտում նա հասկանում էր որ ինքը երբեք տուփի գախնիկը չի բացի Եվ արդեն պատկերացնում եք թե ինչպես է դա հիջը <th>սրում իր քիտնու ականջները կտրելու համար։ Եվ այդ ժամանակ հայելու ստրուկը նորից ասաց. «Գուցե թե ես իմանամ, ինչ է պահված ծուփի մեջ։ Այս անգամ արդեն մինիստրը չգորգորած, այլ սկսեց աղաչել իր ստրուկին։ Եթե իմանաս թե ինչ է պահված այս ծուփի մեջ, ես կես կանցայեմ» Ուծենիականոց միտուն եւ հազար կտոր արծաթ։ Ինձ ո՞վ ճունե հարկավոր, ո՞վ փող։ Խոստացիլ միայն մեկ բան՝ կազատ արծակել եւ ինձ եւ քո բոլոր ստրուկներին համաձայնեմ։ Գոչես մինիստրը։ Խոստանում եմ։ Այժմ ན་ քaelu ստրուկը մտეცավ դու փին եւ կարդաց նրա վրա գրված տողերը։ Գเรվը ջերմակ, նաև թփանցիկ, միջուկը դեղին, ոնց vos gegndik։ Իմացիր, ի՞նչ է բահված ծուփի մեջ, թե որ չիմացար, ուրեմն դու հետ։ Այստողերը գցելով հայելու ստրոկն ասաց։ «Մենք դեռ բավական ժամանակ ունենք։ Թող է ստուփը վեցոր մնա օջախի մոտ, վեցորից հետո ես կածեմ, թե ի՞նչ է բահված սրա մեջ»։ Արեցին այնպես ինչպես հայելու ստրուկ նսած։ Իսկ 7-րդ օրը նա մտեցավ դուփին, ականջը ցեղմեց նրան, ապա վրցին վերցրեց ներքի մեջ թաթախելով ճապոնական կայսրի տողերի տակ գրեց հանելու գի լուսումը։ Ամեն մանուկ մեր երկրում հشتության բի իմացած այսեղ կամի կենթանի, որ կանչում է Լուսաբաց։ Aran hanilugi pataskane asatsa elustruka Karogek topa yetogarkel chaponakan kaistrin Betsu bet inch thaktsrats ais tupimech gochets ministre Kotogerice svotishcha haskatsa Aitim merkeche pataskane tsaran Yes aveli ban asel chem karogh Ora man ora man du ints khaphetsich delav Ես ինձ այսքան չեմ թողնի եւ դու մինչեվ քո կյանքի վերջ իմ ստրուկ գլինես։ Երբ մինիստրը դու փդրեց իր թակավորի առաճ, թակավորի դղայի գրած տողերը կարդաց եւ գොරաց։ Էս կորտեղ է հանելու քի պատած խանը՝ դու իմ հրամանը չկատարել։ Էй, դա hiç կտրել այս դմբոյի քիտնուականջները։ Մինիստր Ցունգ ճոքեց թակավորի առաջ եւ խոստովանեց, որ տուփի վրայի տողերը իր ստրուկն է գրել։ Այժմ անակտ թակավորն ասաց. «Ես կստրուկի համար լավ պատիշանարեցի։ Թող նա հենց ինքնը դուփը տանի ճապոնական կայսրին, կայսրից հաս մանը գլխին տեղա եւ հենց նրա գլուխն էլ կթրծնեն»։ Ինչպես թակավորը հրամայեց, այնպես էլ արին հայելու ստրուկին նավ նստեցին եւ դարան Ճապոնիա։ Նշանը Կվացորը նականգնեց ճապոնական ահեղ կայսրի առաջ եւ նրան մկնեց սա թե տուփը Կայսրն այեց տուփին ապա հայելուստրոգին եւ ցասումով ձերքը իր թրին դարավ Իսկ որտեղ է իմ հանելուկի պատասխանը Գորացնա Ինչու իմ առաջ կանգնած էս հիմար տղան եւ ոչ թե թակավորի առաջին նախարար Պատասխան Տուրինց Հայելուս ծրուց ցույց տվեցին տողերը, որ ինքը գրել էր Կայսրի հանելու գիտակ։ Ահա քո հրցի պատասխանը, ով մեծ դիրակալ։ Կայսրը պատասխանը կարդաց եւ չարությամբ ծիծեց։ Կորեայից acabore chica ro gazel lutzel imaneuka։ Տուֆի մեջ ոչ մի կենտանի չկա։ Հիմա ամբողջաշկարը իմ անավոր Կորեայում ամենահիմար մարտի կենaprում։ Գայսրի տված նշանով դահիճ նուղվեց դեպի հայելու ստրուկը, բայց այելու ստրուկն առանց վախի նዱածաց։ Քո հանելուկը, ով ամենաիմաստուն գայսեր, այն քան հասարակ բան է, որ այն նույնիսկ ես եմ լուծել։ Ստումես։ Կորաց գայսրը։ Տոփի մեջ ոչ մի կենդանի առարած չկա։ Եթե ես սխալվեմ, թող իմ գլուխը կտրեն, ասաց հայլուստրոկը։ Եվ դու կգնահատվես โกչեց Ճապոնիայի դիրակալը։ Դե ուเรման իմացածացիք, որ տուփի մեջ մի հավիծու է пахված։ Եվ ինքնա գոհ կայսրը հրամայեց տուփը բացել։ Զառաները տուփի կնիկները փոկեցին, խոփը բաց արին եւ զարմանքից քիչ մնաց ձերքից ցած գցեին։ Տուփի մեջ կանգնած էր մի փոքրիկ ճուտիկ մի փոքրիկ դեղին ակլորիկ հենց որ հայելու ստրուկը ակլորիկը վերցրեց դրեց իրափի մեջ ծայր իր բարակ վիզը ձգեց ու կանչեց ծուղրուղու նորմիաին կայսրը հասկացավ թե ինչը նշանակում հայելու ստրուկի գրած տողերը այսպես կորեացի տղան ախքատ գորացու զավակը Ավելի հինաց դուրս եկավ քանի թակավորը նրա ministrները եւ ճապոնական կայսրը Եթերում հեքիաթի ժամն էր կարթացին Աիդաներտիսյանը եւ Սարգիս Նաջարյանը